Պետության բոլոր քաղաքացիական գործակալություններում անցկացվում է ակցիա, ըստ որի մինչև հոկտեմբերի 15-ը անձիկ, ովքեր չեն գրանցված ոչ մի հասցեում կամ փոխել են հասցեները, կարող են անվճար ստանալ նոր անձնագրեր։ Ակցիան իրականացվում է արդարադատության նախարարության որոշմամբ։ Այսօրվա տվյալներով նման խնդիր ունեն Վրաստանի քաղաքացիների 98,000-ը։ Ներկա պայիս էլի ընդունում է մի հատ ակցիա, որի նպատակը հետևյալն է։ Այսինքն, Վրաստանի քաղաքացիները, չափահասները, որոնք որ տարբեր պատճառով չեզոքացվել են իրանց հասցեները, դուրս են մնացել գերանցումից, հասցեներից, ես ուզում եմ այստեղ շեշտել, որպեսզի ինձ ճիշտ հասկանան, հարցը ոչ թե քաղաքացիական մասին է, այլ հասցեների մասին է։ Այդ քաղաքացիք, եթե դիմեն մեզ մինչև ամսի հոկտեմբերի 10-ը, անձը հաստատող փաստաթուղ ստանալու համար, նրանք ազատվում են այդ ծառայությանների համար նախատեսված գումարներից։ Այսինքն անձը հաստատող փաստաթուղթը 30 լարին չեն վճարի, իրանք կազատվին այդ տուգանքից 5 լարի սահմանում, որը նախատեսված է գրանցման իրավունքները, գրանցման նորմերը խախտման համար, և նկարի գումարը չի իրանից նորից մուծվի, իրանք չեն մուծ այդ նկարի գումարը։ Ուրեմն մեր անձնագրային օրենքով Վրաստանի քաղաքացին, եթե 6 ամսից ավել փոխում է իր բնակության վայրը, այսինքն հասցեն, նա պարտավոր է 6 ամիսը անցնելուց 10 օրվա ընթացքում դիմել համապատասխան ծառայություն նոր հասցեով գրանցման համար։ Քանի այդ բաները չի տեղի ունենա, ու այդ, ասենք, բավականին Վրաստանի մասշտաբով կան քաղաքացիներ, որ չեն հետևում դրան։ Դրանց թիվը իմ տվյալներովս 98,000-ին է հասնում ամբողջ Վրաստանի սահմաններում։ Ուրեմն դրանք արդեն բնականաբար զարգվում են իրանց հասցեներից, իրանց գրանցման հասցեից, և անձը հաստատող փաստաթուղթը դրանց չեզոքանում է։ Ուրեմն, որպիսի այդ քաղաքացին, ու շատ ժամանակում, ասենք, քաղաքացին ինքը չի կարող իմանալ, ինքը դուրս է գրված հասցեից, թե ոչ, դրա համար սահմանված են կայքեր, արդարության նախարարության կայքերն են դրանք, այսինքն SDA.gov.ge և House.gov.ge, այդ կայքերի մեջ կան, ասենք, հնարավորություն, որ ցանկացած քաղաքացի կարող է ստուգել ինքը հասցեից դուրս է գրանցված, թե ոչ, ու եթե ինքը հասցեից դուրս է գրանցված, մինչև հոկտեմբերի 10-ը կարող է դիմել մեզ և ցանկացած, ասենք, տարածքային ծառայություն այդ հարցը լուծելու համար, որպեսզի ինքը ունենա լրիվ հասցե, ինքը ունենա գործող, իհարկե, անձը հաստատող փաստաթուղթ, և ինչպես իր, ասենք, իրավունքները չէ ոտնահարվի։ Քաղաքացիական գործակալության Նինոս Մինդայի մասնաճյուղը այս տարի իրականացրել է նաև մի քանի գյուղերի տների համարակալում։ Ուրեմն, ինչպես գիտեք, մեր աշխատանքի հիմնական նպատակն է ճիշտ լրիվ, ճիշտ ինֆորմացիոն բազա ունենալը, ու դրա մեջ նաև մտնում է քաղաքացիների ճիշտ հասցեներով գրանցումը։ Նույն նպատակն են հետապնդե մեր աշխատանքները, որ դուք քաշ տեղյակ եք, ես ինակատի ունեմ գյուղերի հասարակական ծրագիրը, որը մենք իրականացրեցինք, ու այսօրվա պահով, տվյալ պահով 14 գյուղ, շրջանի 14 գյուղ արդեն հասարակված են։ Դա շատ կարևոր աշխատանք էր, ճիշտ է, բարդ էր, բայց շատ կարևոր աշխատանք էր, որպեսզի դարանով մենք լրիվ ճշտենք մեր բազան։ Ինչ վերաբերում է անձնագրերի, դրանց մեջ փոփոխություն չի կայացել, ինչպես մենք աշխատում էինք, ելի նույն ձևի աշխատում ենք, այսինքն Վրաստանում սահմանված է երկու, Վրաստանի քաղաքացիների համար երկու տիպի անձնագիր, դա անձը հաստատող անձնագիրն է և անձնագիրն է։ Դրանք կարող են ստանալ մի օրվա մեջ, երկու օրվա մեջ, երեք օրվա աշխատանքային օրվա մեջ, 5 և 10 աշխատանքային օրվա մեջ, տարբեր, իհարկե տարբեր գումարներ են դրանք։ Ասենք, մեր անձնագիրները արդեն գիտեք վաղուց է կենսաչափային են, այսինքն մեջը պարունակում են չիպեր, որի մեջ կա ինֆորմացիա, ուրեմն անձը հաստատող փաստաթղթի գինը 30 լարի է, իհարկե մենք ունենք բացառություններ, իսկ անձնագիրը դա 100 լարի է, անչափահասներին դա կես գինն է, և տարբեր ձևի մենք էլի բացառություններ ունենք։ Վերոնշյալ օրենքից չեն կարող օգտվել այն անձինք, ովքեր չեն համարվում Վրաստանի քաղաքացի։